ցեղասպանություն, գախտ, անապատ ու քաղց տեսած մարդկանց և նրանց ժառանգներին, որոտարների հյուրն էին տասնյակ տարիներ, այդ մարդկանց ինչ էր հարկավոր։ Հաց, հաց ունեին նաև այն տեղերում։ Ուրեմն ինչ էր հարկավոր երբեմնի հալածյալին։ Ինչ էր փնտրում երեկվա գաղթականը մի երկրում, որը Հայաստան էր, բայց ամբողջը չէր, ցավոք։ Բնորան էր, բայց ծննդավայր չէր, ավաղ։ Պետություն էր, բայց սեփական չէր հանգամանքների բերումով։ Վերջին երազանք կամ Game Over Տիգրան Պասկևիչյանի մեծ հայրենադարձությանը նվիրված «Դարձի շրջանը հյուր» նախագծի երրորդ ֆիլմն է։ Ներկայացնում է ներգաղթողների խնդիրները 1960-80-ական թվականներին։ Գիտեին արդյոք ներգաղթողները, որ հայրենիք ներս մտնելուն պես երկաթե վարագույրը փակվելու է։ Արտագաղթելու պատճառների, ԽՍՀՄ-ից դուրս գալու դժվարությունների և իրենց կատարած ընտրության մասին պատմում են իրենք, հայրենադարձները։ Զանգեցի հյուպատոսարան, ասեցի, ուզում եմ խոսել մեկի հետ։ Անգլախոս մի տղամարդ վերցրեց լսափողը։ Ինչով կարող եմ օգնել։ Ասացի, ես Ամերիկայում եմ ծնվել, ուզում եմ վերադառնալ ընտանիքիս մոտ։ Ամերիկյան անձնագիր ունեք, հարցրեց։ Ասացի, ոչ, ես 1947-ին հայրենադարձվել եմ մի խումբ ամերիկահայերի հետ։ Որտեղ եք ծնվել։ Դետրոյտում։ Գիտեք, ինչ է լինում նրանց հետ, ովքեր գալիս են դեսպանատում։ Խորհուրդ են տալիս մեզ դիմելուց առաջ ռուսների հետ համաձայնեցնել։ Հեռախոսը դրեց։ Ոնց էի զայրացել։ Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Լիբանան, Ռուսաստան նկարահանող խումբը փորձել է այս երկրներում գտնել այն հայերին, ովքեր 1946-49 թվականներին Հայաստան վերադարձան գլխավերևում ամուր տանիք, ոտքերի տակ ամուր հող ունենալու հույսով։ Դժվարը առաջինն է։ Երբ որ առաջինին գտնում ես, առաջին ինքը հուշում է երկրորդին, երկրորդը չորրորդին, այդպես այդ ձնագունդը մեծանում է, հետո երբ որ 2012-ին ֆիլմը, առաջին ֆիլմը պատրաստեր, և տարանք Լոս Անջելես, և երկու տեղ Կալիֆորնիայում, երկու տեղ Լոս Անջելեսում և Սանտա Են քաղաքում ցուցադրություններ արեցինք, ես այդտեղ քարտեր եմ բաժանում, խոսում եմ կամ մի գրատախտակին հեռախոսի թիվ եմ գրում, և մարդիկ իրենք արդեն սկսում էին զանգել, ասել, որ իրենք էլ ասելիք ունեն, իրենք էլ պատմություն ունեն, ու այդ ծնագունդը անընդհատ պտտվելով գնում էր։ Լսեցինք, որ Ստալինը մերել է։ Ամբողջ ընտանիքը դունն էինք, այսինքն հոր եղբայրը, գին, երկու տղա, մեր դուն, բաբաս, մամաս, եղբայրս ես, այսպես գլոր իրար բռնեցինք ու բարեցինք, բայց ընելով, միացայն չելավ մեր պերանից, բայց բարեցինք, գլոր բարեցինք։ Վերջին երազանքն ու նախագծի նախորդ երկու ֆիլմերը Պասկևիչյանը չի սիրում կինո անվանել։ Ասում է, դրանք ավելի շատ լրագրողական հետաքննություններ են։ Ֆիլմում ներառված են հարցազրույցներ ներգաղթողների հետ, փաստաթղթեր և լուսանկարներ նրանց ընտանեկան արխիվներից, ինչպես նաև կինովավերագրեր Հայաստանի ազգային արխիվից, Ռուսաստանի կինոֆոտովավերագրերի պետական արխիվից։ Հանդիսատեսը իր համար կբացահայտի մի շարք բաներ, որոնք մինչ այդ չգիտեր, օրինակի համար 1956 թվականին Ֆրանսիայի հայրենադարձների ցույցը օդանավակայանում, երբ որ Հայաստան էր գալիս Ֆրանսիայի արտգործնախարար Քրիստիան Պինոն, կամ օրինակի համար նույն 56 թվականին ամերիկայի հայրենադարձների նամակը ամերիկայի նախագահ Դուայթ Էյզենհաուերին։ Մեր գոյությունը պահպանելու համար անցել ենք տարատեսակ դժվարությունների և խտրականության միջով, բայց տառապանքներից ամենամեծը ազատության և արդարության բացակայությունն է։ Բացառապես դա է պատճառը, որ մենք ու մեր երեխաները չենք կարողանում հարմարվել այս ապրելակերպին ու մնալ այստեղ։ Մեծ հայրենադարձությանը և 1960-80-ական թվականների արտագաղթին է նվիրված նաև «Տարանցիկ հայրենիք» վերջին հանգրվանի որոնում հոդվածների ժողովածուն։ Գրքում արտագաղթը ներկայացված է խորհրդային պետություն հայրենադարձություն հարաբերությունների համատեքստում։ Գիրքը անցյալի խնդիրներն է ներկայացնում, բայց նաև այսօրվա մասին է։ Թյուրիմացություն կա, որ երբ որ ասում ես արտագաղթ, մարդիկ
ասում են, հա, անկախությունից հետո եղավ այդպես ինչ-որ մի բան։ Բայց այն չափերը, այն ծավալները արտագաղթի, որ եղել է սովետական ժամանակաշրջանում, ոչ ոք չի պատկերացնում, եւ նաեւ ոչ ոք չի պատկերացնում, որ պատճառները եւ այն ժամանակ եւ հիմա նույնն են։ Մենք ուզում ենք հրահրել, բացել այդ քննարկումը, այդ խոսակցությունը, որպեսզի մարդիկ հասկանան, թե ի վերջո ինչն է պատճառը, որ եւ այն ժամանակ եւ հիմա մարդիկ հեռանում են Հայաստանից։ Աննա Կարապետյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։